Նորից բարև ձեզ, քանի որ հեռախոսի մեջ տեղ չկար, վիդեոն ընդհատվեց, Elf կոսմետիկայի վերաբերյալ էի վիդեո նկարահանում, մի քանի բան էի ցույց տվել, բրոնզերը և սուրմաները, սուրմաները ձեզ ցույց տվեցի, իմ կարծիքը ասեցի, սուրման օգտագործել եմ, շատ արագ քսվում է, շատ հեշտ, ինձ բավականին դուր եկավ, ընթացքում հետո առանձին-առանձինելի վիդեո կնկարեմ ամեն ապրանքանիշի վերաբերյալ առանձին, սուրման լավն էր, հիմա անցնենք բրոնզերը, բրոնզերը վերաբերյալ վիդեո նկարահանեցի, ընթացքում նաև ես փորձեցի բրոնզերը, ճիշտ ասած գույները ինձ այդքան է չեկավ, չգիտեմ, իրանք այդքան էլ ունիվերսալ գույներ չեն ու իմ կարծիքով ոչ բոլորին այս գույները կգնան, տեսեք, սա և սա, իրանք բավականին մուգ գույներ են, պիգմենտացիան բավականին լավնա, իրան պիտի շատ նուրբ փափուկ բրցինով տարածեք, եթե մի փոքր կոշտ լինի, ինքը համ իրանա վնասում, քանի որ շատ փափուկ է, համ դեմքի վրա չի լավ նստացնում, արդեն շատ վատ տեսք է տալիս, վրցինը թեթևակի պիտի թաթախեք, ձեռքի վրա էլ կսեք, թապտակ նոր դեմքի վրա անեք, որովհետև ինքը շատ փափուկ է ու պիգմենտացիան շատ շատ է, դեմքի վրա միանգամից շատ կնստի, ինձ համար ավելի գնացող գույները այս աշկու գույնն են, բայց երկուսն է շատ մուգ հանստում դեմքի վրա, չգիտեմ, կհարմարվեմ սրա հետ, կարողանամ իրան օգտագործեմ թե չէ, ընթացքում էլի սրա վրա բերյալ է վիդեո կնկարահանեմ, եթե իմանայի, որ այսպես անստելու գուսը չպատվիրեի, որովհետև արդեն BH-ից պատվիրել եմ կոնտուրինգի, հաջորդը այս աշկու բանն էր, որ եկել է, սրանք կներեք, բայց չեմ կարող բացել, քանի որ հայլայթեր շատ ունեմ ու էլի պատվիրած ունեմ, սա իմ աշկ չունի բացեմ, սա երևի կամ կնվիրեմ, կամ մեյքափի ժամանակ երբ գալիս են հարցնում են, ինչ-որ ապրանքներ են վերցնում, կարող է վաճառեմ, դրա համար սա ու սա, մեկ էլ սա նվեր էին ուղարկել, անակնկալ էր, ես չգիտեի որ նվեր են ուղարկելու, սա ռումյանայա, չգիտեմ ինքը ոնց հանստում հիմա, այս երկու տեսակը կբացեմ կտեսնենք, սա էլ հայլայթերա, ամեն մեկը 2 դոլար, սա էլ 4 դոլար էր, նայեցի, հիմա սա մի կողմ դնեմ, քանի որ չեմ բացելու, համարը ես տեղագրվում, highlighter white pure, մեկ էլ սա, blush, brick red, մի խոսքով, ես երկուսը դնում ենք մի կողմ, քանի որ սարանց վերաբերյալ վիդեո դանք չեմ տալու, հաջորդը սա է, սա ճիշտ ասած դեռ YouTube-ում պիտի վիդեոներ նայեմ հասկանամ, ինքը տված է մատվի բան ծեն, բայց կարող է և իրան կարողանաս օգտագործես ոչ թե մատվի ծեն, այլ բազա, չգիտեմ դեռ սա, սա շատ նմանակ կարեկտրի, իրա գույնն ու տեքստուրան է, կանսիլերի, ուղակի աչքի վրա շուտ չորանում է ինքը, տեսեք, ոնց որ տոնային գրեմ լինի ինքը, ոչ թե ծեն, իրան այսպեսի շարժումներով աչքի վրա տարածել եմ թեթևակի, ինքը շատ շուտ չորանում է աչքի վրա, հնարավոր է սա ծենից առաջ օգտագործվի, դեռ չգիտեմ, բայց իրան գրված է, տրված է որպես ծեն, համարը 93 93 011 նյութ լայն, սա էլ եսպես, սա տնենք մի կոմ, հիմա բացենք սա, սա բանամ, ծենի բազա, հիմա ամբողջության բացում եմ, բայց հետո ամեն մեկի վերաբերել էլի առանձին վիդեոներ կանեմ, տեղ ուծը
Ձեզ հետաքրքրող ինչ-որ բաներ լինի, կարող եք նայել։ Այստեղ արդեն ճղվեց, այլ չեք կարող։ Ինչ դժվար է բացվում։ Ես YouTube-ում նայել եմ, սա Urban Decay-ի հետ էին համեմատում, ասում էին, որ նույն էֆեկտն է ու շատերը, ոչ միայն մի հոգի, այլ մի քանի հոգի, սա եւ Urban Decay-ի համեմատում էին։ Տեսեք, սա լեսպիսի տեսք ունի, 21, Սան մեկ 71 համարն է։ Բաց ռոզվի գույն է ինչ-որ։ Ուղոտ տեքստուրա է։ Ինչնասաց այդ չգիտեմ։ Ինչ էֆեկտ ունի, ես սա կօգտագործեմ ու իմ կարծիքը կասեմ։ Սա MSN-ի բազան է, բերեք այստեղ անեմ մի փոքր, իրա մեջ օծորցը շատ քիչ է, ճիշտն ասած։ Չգիտեմ, էսենս չեմ կարա հասկանամ, և շրտներ կը, Glip Lagwear, սա էլ կարծեմ $2 էր, համարը 22.51, պատետավորում այսպիսինն է, պիտի բացենք որպեսի, այսպես, մեկ կապի մեջ ես սիրում եմ թապանցիկ, բլեսկ, սա է մեր բլեսկնը, տեքստուրան պինտ տեսակնը, հետո սա վերաբերյալ առանձին վիդյակ կնկարահանեմ, շրթունքների վրա կտարածեմ, կտեսնենք, եթե գող լինեմ, սանից էլի կպատվիրեմ, որտև ինձ բլեսկ շատ ապետ մեյքափի համար, տեքստուրան պինտ տեսակնը ինչը որ լավ է, սա էլ էսպես, սպորտակը վերացնեմ, անցնենք սրան, սա է մեր բլաշնա, ռումյանան, աստեր եթե հետաքրքրող բաներ լինի կարող եք նայել, համարը սա է, ու այսպես բլաշ, բլաշինք, սա է մեր ռումյանանը, բաց ռոզվի գույն, ինձ հենց այսպիսի ռումյանա էր պետք, ճիշտն ասաց, տեքստուրան չգիտեմ, հա, տեքստուրան բավականին պիգմենտացիան լավն է փափուկը, հիմա մեր դեմքի վրա տարածեմ, ձեզ ասեմ, եթե ես մեկի չընկերացա ու դեռ չգիտեմ կընկերանամ թե չէ, սա ինձ հենց առաջի հայացքից դուր եկավ, ես որ ռումյանը այդպես չեմ սիրում, դեմքը շատ կարմր է, հնարավոր շատ ծիրանագույն ու բաց ռոզվի երանգներն եմ սիրում, այն էլ եթե վրցինի վրանում եմ, այնքան եմ թափտալիս, որ դեմքի վրա շատ թեթև լինի ու շատ սիրուն ձուլվի կոնտուրինգի հետ, բրոնզերի հետ, սա մի քանի անգամ եմ թաթախե արել, չնայած պիգմենտացիան լավն է, ինքը գույն ենքան բաց ու ենքան սիրուն թեթև անստում, բնական անստում դեմքի վրա, որ իրան մի քանի անգամ թաթախել եմ ու օգտագործել, ռումյանաներ տարբեր գների փորձել եմ սովորելու ժամանակ, օրինակ լոշնը, որ շատ շատերը գովում են վիզաժիստներն են օգտագործում, լոշնը ինձ դուր չեկավ, սրա տեքստուրաներ վրցնի վրա ինչքան է քիչ էր վերցնում, ինքը դեմքի վրա լղզորում էր, հա շատ զգույշ պիտի աշխատեիր, այս տեսակ ինձ շատ դուր եկավ, եթե ես կամ, որ ինձ
շատ-շատ ա դուր գալիս, գուցե մի երկու ատեսանից պատվիրեմ, որովհետև երբ որ Elfit-ից գնումներս անում $25 պակաս չես կարողանել, այս մեկը ես ուղղակի պատվիրեցի, որպեսզի գումարը լրանար։ Սրանից հետո եթե պատվիրեմ, ես ինձ թվում է շատ շատ կօգտագործեմ եւ հաճախորդների համար եւ իմ համար։ Չգիտեմ, տեքստուրան շատ լավն է, դեմքի վրա շատ ծիրան անցնում, շատ բնական անցնում։ Ես հիմա տարբեր ֆիրմաներից ունեմ իմ մոտ ռումյանաներ, ամենաթանկ ֆիրմայից վերջացած ամենամիջինգները, ոչ մեկ ինձ տենց դուրս չի գալիս իր տեքստուրան, իսկ սա օրինակ Nix-ին դուր եկ, այդ Nix-ին նման է իր տեքստուրան, շատ լավն է։ Այն աղջիկներով քեզ այդքանը չեն սիրում ռումյանա, սա հենց այդ է փրկությունը ու շատ լավն է, գինն էլ $2։ Հիմա արագ սա էլ ցույց տամ, քանի վիդեոն չի ընդհատվել, տվելի լրանում է տեղը, սա էլ պուդրան եմ ընտրել, պուդրան Prime and համարը 23 211, երկու համարեր ես ամենաբացն եմ ընտրել, սա հիմա չգիտեմ ինչքանով ունիվերսալ գույն կլինի, գնացող գույն կլինի հաճախորդների համար, բայց վերցրել եմ, շատ բաց գույն է, ես մտածում եմ սա մի փոքր ավելի մուգ կլինի, բայց գույնը շատ բաց է, պիգմենտացիան էլ ոնցորդ է շատ վատն է, դե սենց խապուստի կապիտի դեմքի վրա օգտագործես, որ հասկանաս, տեսեք օրինակ սա էլ անույն սերիայից, բայց սրա պիգմենտացիան այս ենց հեշտ ստանում ես, իսկ սա շատ սպիտակ, սա կարող է չկարողանեմ էլ օգտագործեմ գույնը, բայց պիգմենտացիան է լավը չի, այս էլ պուդրայի վերաբերյալ վեճան, պուդրայի վերաբերյալ հիմա ոչ մի բան չեմ կարող ասեմ, սերիան նույն սերիան է, գինը նույն գներն է, այս երկուսն էլ արդեն ասացի, որ չեմ նկարանում, չեմ բացի, որովհետև գուցե վաճառեմ սրանք, պուդրան չգիտեմ, պուդրան ինձ ավելի լավ ակնկալիք ունի, բայց ոնց որ տեքստուրան էլ լավը չի, մի խոսքով ֆիքսելու ժամանակ կհասկանամ ինքը ոնց է դեմքի վրա նստում, սա ես ֆիքսելու համար եմ վերցրել ու արդեն իմ կարծիքը կասեմ, բայց սա հրաշք բան էր, սա միանշանակ սա, սրանից հետո այստեղ ինձ ամենաշատ դուր եկող բանը սա էր, հետո սա շատ դուր եկավ, սա էլ էսպես Elfit-ի վերաբերյալ վիդեոն վերջացրեցի, հիմա արդեն կնկարահանեմ Milani վերաբերյալ վիդեոն, հետո էլ ընթացքում էլ սրանց վերաբերյալ առանձին վիդեոներ կնկարահանեմ, արդեն հասկանամ որ է ինչպես անստում վաղը կամ չգիտեմ մի օրը կօգտագործեմ սա, սրա վերաբերյալ վիդեո կնկարահանեմ, սա մի հատ կօգտագործեմ, հասկանամ ոնց անստում դեմքի վրա, ընթացքում սա կփորձարկեմ հասկանամ ոնց է լինելու սրա ճակատագիրը օգտագործելու եմ, թե տենցը չեմ կարողանալ օգտագործեմ, BG-ից էլ պալետկա պատվիրել եմ, հա ռումյանա ուզում էի BG-ից պատվիրեի, բայց քանի որ սա շատ դուր եկավ, ինձ թվում է BG-ից ռումյանա հիմա այս ընթացքում չեմ պատվիրի, ավելի կարևոր առանցքային բաները ինչ չունեմ այդ կպատվիրեմ, Միլանից էլ ինձ նվեր ուղարկել են, ռումյանա մի քիչ ավելի գույնային գաման ուրիշ է, իսկ սա չգիտեմ, սա շատ դուր եկավ ու լինում ապրանքներ, որ հետո ընթացքում լիմիտը վերջանում էլ չի լինում, ինձ թվում է սրանից մոտ ժամանակներս էլի կպատվիրեմ, զապաս մի 3 հատ կպատվիրեմ, 2 կամ 4 հատ չգիտեմ, շատ լավն է, սա էլ սովորական բլեսկա կօգտագործեմ, էլ իմ կարծիքը կասեմ, սա չեմ հիշում $3 էր թե ինչքան էր, բայց մեջ այնքան քիչ է, ինքը այնքան փոքր, օրինակ սրա մեջ էլի սկում ես ինչ-որ բան կա, սա շատ նեղ է գնում, այստեղ կարծես թե մեջը համարյա բան չկա, չգիտեմ, շատ քիչ է, ոնց որ մեջը դատարկ լինի, սրանից կարող է հետո չպատվիրեմ, սա էլ էլի կօգտագործեմ, հասկանամ սրա պրինցիպները, ամեն սուրմա իր պրինցիպն ունի, կա սուրմա մի քիչ կոշտ է, պիտի հասկանաս վրցինդ ոնց տանես, կա մի քիչ փափուկ պիտի զգուշ անես, որպեսզի մի անգամ չլղզորես աչքի վրա, սա փափուկ էր, բայց ես շատ արագ շատ հեշտ կարողացա աչքի վրա տարածեմ,
ու ինչ շատ դուր եկավ։ Իսկ ինգլոտը, ինքան թանկ է, միացման 10,000 դրամ, ու ինքն է շուտ չորանում, ափսոսում ես, էլի տենց անդադ առնես, բայց ինգլոտն էլ իր տեղն ունի։ Իսկ սա եթե ինձ շատ դուր գա, արդեն ընթացքում էլի անդադ ցանցից պատվիրեմ։ Սա եթե տեսնում եք, արդեն 4 հատ պատվիրել էի, որ զապաս ունենամ, սրման շատ է օգտագործվում մեկ կապում։ Այսքանը, հուսով եմ օգտակար վիդեո էր, այսօր մի քիչ երկար խոսեցի, բաներ կար, դա ես էլ եխամ, չգիտեի, որը ինչա, սրանց վրա զարմացա, որովհետև ամեն մեկը տարբեր դիզայնով էր, բայց ես մի տեսակն եմ պատվիրել, երկուսի մեջ կար վրձին, ու երկուսի մեջ չկար։ Այսքանը, տեղը արդեն լցվել է, էլ չեմ կարող վիդեո նկարահանել, ես ամեն ինչ ասեցի, շնորհակալ եմ, հաջողություն։